Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, շնորհակալություն պան Սիմոնյան։ Հիշում ենք, չէ՞, ինչ օր էր այսօր, մի տարի առաջ հրաժարական էր տրել Սերժ Սարգսյանը, փողոցում հրճվանք էր, ցնծություն էր, մարդիկ գրկախանվում էին, բոլորը իրար սիրում էին։ Այդ մթնոլորտը պահպանվել է ըստ ձեզ։ Ես շնորհավորում եմ մեր հայրենակիցներին այսօրվա կապակցությամբ և վստահ եմ, որ այո, մթնոլորտը պահպանվել է, վստահ եմ, որ դա իրահատուկ տոն է բոլորի համար, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատվեց, ձերբազատվեց այդ բարքերից, այդ չափանիշներից, այդ մարդկանցից, որոնք տասնամյակներ շարունակ վերաբերվում էին այնպես, ինչպես որ բոլորս գիտենք Հայաստանը։ Այսինքն այդ հարբած, այսպես ասած, վիճակը հնարավոր է նույնիսկ լավագույն իշխանության պարագայում, որ պահպանվի մի տարի։ Գիտեք ինչ, խոսքը չի գնում այն իշխանության մասին, որը այսօր կա, խոսքը գնում է այն իշխանության մասին, որը որ կար, եւ ակնհայտ էր, որ այդ իշխանության հեռանալը միանշանակ տոն է։ Իսկ մնացածը դա գնահատականի եւ քննարկման խնդիր է։ Դուք փորձում եք 1 տարի այսօր է հնարավոր պահպանվի։ Գիտեք ինչ, 20 տարի, 25 տարի գաղճ մթնոլորտ հնարավոր է։ Կարա 100 տարի պահպանվի։ Դե ես կարծում եմ, որ իհարկե կարող է պահպանվել դրական իմաստով, եւ վստահ եմ, որ մարդիկ դեռ շատ երկար են ուրախանալու այն փաստի բերումով, որ այսօր մենք ունենք։ Իմ տպավորությամբ, չգիտեմ, գուցե սխալվում եմ, մարդիկ այդ աստիճանի հրճված չեն այսօր եւ փոքրինչ թերահավատությամբ օնակ ինձ հարցնում են. «Այս երկիրը դզվելու է»։ Եկեք տարբերակենք, հա ինչի մասին ենք մենք խոսում։ Եթե խոսքը գնում է հանրապետական կուսակցության մասին, Սերժ Սարգսյանի մասին, միանշանակ որևիցե վերաբերմունք չի փոխվել, այսինքն վերադարձ անցյալին այլևս չկա։ Իսկ եթե մենք խոսում ենք այն բանի մասին, որ կան ինչ-որ մարդիկ, որոնք մեկ վարկյանի մեջ սպասումներ ունեին եւ պատկերացնում են, որ հեղափոխության մյուս օրը պետք է փողոցներում մարդիկ կանգնած լինեն, որ գումար բաժանեն բոլորին եւ իրենց բոլոր խնդիրները մեկ ժամվա մեջ պետք է լուծում ստանան, բնական է այդ մարդիկ այսօր հիասթափված են, բայց ես կարող եմ ասել, որ կա մի մեծ ստվար զանգված մարդկանց, որոնք հասկանում են եւ որոնք տեսնում են, որոնք իրենց մաշկի վրա զգում են, թե այսօրվա իրականությունը որքան լավն է եւ որքան իրանք ճիշտ եւ նորմալ երկրում են ապրում, որը առնվազն ճիշտ ճանապարհով է գնում այսօր։ Հայաստանում, ի տարբերություն Ուկրաինայի, հա, օրինակ, իշխանությունը երբեք չի փոխվել ընտրությունների միջոցով։ 98 թվականին պալատական հեղաշրջում էր, 2008 թվականին ըստ էության նույնն է իշխանությանը մնաց, այսինքն Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը նույն իշխանությունն են ներկայացնում, եւ 2018 թվականին տեղի ունեցել հեղափոխություն։ Այ, եթե դուք, երբ դուք գնաք ընտրությունների միջոցով, այդ ժամանակ հնարավորություն կլինի ասել, որ այս հեղափոխությունը հաղթել է, համաձայն եք։ Ես չեմ ուզում ինձ վերագրել այդ խոսքերը, որովհետեւ վարչապետը դրա մասին բազմիցս խոսել է։ Այո, Հայաստանի Հանրապետությունում այս իշխանությունը ձևավորվելու է ընտրություններով, եւ եթե իրավիճակ լինի, որ հաջորդ ընտրություններին մենք ավելի քիչ ձայն հավաքենք, մենք կգնանք առանց իշխանությանը կարչելու, առանց այդ աթոռներին կարչելու։ Աչքը տեսածից է վախենում, հա, այսպես ասած։ Բնականաբար, բայց եկեք համաձայնենք, որ երբևիցե Հայաստանի Հանրապետությունում նման ընտրություններ տեղ չեն գտել, եւ այն ընտրությունները, որի հետևանքով ես այսօր ստեղ նստած եմ, որևիցե մեկի մոտ, նույնիսկ ամենածայրահեղ դիմախոսի մոտ կասկած չի հարուցում։ Դու որ ասում եք, երբեք ես հիշում եմ, որ 90 թվականին ճիշտ է, խորհրդային միություններ դա առայժմ նույնպես եկան մարդիկ, որոնք լեգիտիմ էին, որոնք ժողովրդական ալիքով էին եկել եւ որոնք հավայելում էին ժողովրդի, բայց 95 թվականին նրանք արդեն սկսեցին պահել իշխանությունը այնպես, ինչպես հետո սկսեցին պահել բոլոր մնացածները։ Դրա համար եմ ասում աչքը։ Եկեք, եկեք Հիմիկվանից մեզ դատա փետենք։ Չեմ դատա փետում։ Եկեք Հիմիկվանից մեզ դատենք։ Ես առաջարկում եմ հենց Հիմիկվանից մեզ մեր նկատմամբ քրական գործ արձակ։ Պարոն Աբրահամյան, ես անկեղծ ասած, այդ համեմատականները հիմնականում բացասական երանգով վերելու անընդունելի եմ համարում։ Ինչ է նշանակում, եթե 90 թվականին եղել է, ապա անպայման դա կլինի։ Ոչ, չի լինելու։ Ես երբևիցե աշխարում եղել է, որ նման քայլ լինի, նմանը, չգիտեմ, հեղափոխություն լինի, չի եղել։ Մենք դրանում ենք ունիկալ լինելու, եւ մի բան եմ ուզում վստահեցնել բոլորին, մենք, ես
որևիցե մեկը այդ առաջին հերթին այդ պաշտոններին, այդ աթոռներին կպաշտեն եւ վերջի վերջո ուզում մի բան բոլորը հասկանան։ Այլևս պաշտոնը, այդ աթոռը, այդ հասկացողությունը, այդ ընկալումը նույնը չէ, այսինքն դա մի տեղ չէ, որտեղ դու փող ես աշխատում եւ կարողանում ես զանգով ինչ որ մեկին գործի նշանակել։ Այդ ընկալումը մարդկանց մոտ պետք է լինի, իրենք պետք է հասկան, որ սա քրքաշ աշխատանք է։ Ես աշխատում եմ, իմ գործընկերները աշխատում են լուսաբացից մինչև օրվա ավարտ եւ մեր համար հանգստյան օրեր եւ ընդհանրապես ուղղակի ազատ ժամանակ չկա։ Թող այդ պատկերացումները վերանան, թող վերանան, որ պաշտոնյա լինելը, այնտեղ նստելը, դա եսի մինչ մի առավելություն։ Դուք բնական չեք հավանում մարդկանց թերահավատությունը։ Չէ, որով բնական եմ համարում, բայց ուզում եմ նաեւ հասցնել եւ ասել դա, որովհետև իրանց մոտ տպավորությունը, որ մենք ահռելի մեծ գումարներ ենք ստանում, այն իրանց պատկերացումը մնացել է այդ սերժական Հայաստանի պատկերացման մեջ։ Մենք գումարներ չենք աշխատում, մենք փայ չենք մտնում, մեր աշխատավարձները այնքան բարձր չեն, ինչի մասին որ խոսում են, դրանք նույնպես չեն բավարարում, որովհետև նույն падգամավորի աշխատավարձի մասին հաճախ խոսվում է, բայց ես կարող եմ ասել, որ այն ծախսերը, այն առողջական ծախսերը, այն, չգիտեմ, մերձեցման, պարլամենտական դիվանագիտությանը մղված ծախսերը մեր առօրյան թույլ չի տալիս, որ մեր մոտ ինչ-որ գումար կուտակվի կամ մենք ինչ-որ մեծ գումարներ վաստակենք, ուստի այդքան քաղցր եւ այդքան բան չի, ինչ-որ պատկերացնում է մեր ժողովուրդ։ Քաղաքացու օրը որոշված է, ովքեր են քաղաքացիները, ովքեր են հպարտ քաղաքացիները, ովքեր են ոչ հպարտ քաղաքացիները։ Այ հենց այդ հարցի բացառման է միտված այս տոնի ստեղծումը, որովհետև ես արդեն հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եմ, այն նույն ընկալման առումով պատկերացում են, չգիտեմ, չեմ հիշում ով էր ասել, գնալու են ինչ-որ ռեստորաններում նշելու են եւ այլ, բնական է նման բան չի լինելու եւ փուչիկներ չեն կառնելու վրեն գրած առաջ Հայաստան։ Խոսքը գնում է քաղաքացուն որպես արժեք եւ որպես Հայաստանի Հանրապետության տեր դիրակալ ֆիքսելը, քաղաքացիական գիտակցությունը, որը որ կա, այլ ավելի բարձրացնելը եւ մարդկանց ոգեավորելը, այ դրա մասին է խոսքը գնում, որ վաղը միսօրը, եթե մենք որևիցե սխալ անենք կամ չհաջողենք, Հայաստանի Հանրապետությունում ձևավորված լինի քաղաքացի եւ այդ քաղաքացու նկատմամբ ուշադրությունը կենտրոնացնելու եւ ֆիքսելուն է միտված այս տոնը։ Այսինքն չկան ոչ քաղաքացիներ, կան չկան լավ քաղաքացիներ եւ վատ քաղաքացիներ։ Իհարկե կան վատ քաղաքացիներ, բնականը կան վատ քաղաքացիներ, բայց բոլորը հնարավորություն ունեն գոնե տարին մեկ անգամ փորձ անել եւ ուղղվել։ Եթե մեկը գողանում է եւ խափում, գողանում է եւ խափում, հա, ընտրություններ է կերծում գողացող քաղաքացի։ Ահա, այո, հետո մի տարի առաջ փողոցներ էր փակել, որովհետև ատում էր Սերժ Սարգսյանին, հետո շարունակում է հիմա գողանալ եւ խափել, նա լավ քաղաքացի է, թե չէ։ Գիտեք ինչ, ես դատավոր չեմ, ես չեմ կարող դատել, ես չեմ կարող ինձ դա թույլ տալ, իմ համար ես մարդկանց վերաբերվում եմ լավի կանխավարկածով, այսինքն յուրաքանչյուր մարդ ինձ համար լավն է, քանի դեռ ինքը չի ապացուցել հակառակը, եւ ես չեմ կարող որևիցե մեկին դատել։ Ժամանակին ես մի արտահայտություն արեցի հենց փող բաժանողների վերաբերյալ, որը վերագրեցին ամբողջ ժողովրդին եւ փորձեցին ինձ, այսպես ասած, դրա մեջ մեղադրել, փառք Աստծո, դա չստացվեց։ Ես շատ բացասական եմ վերաբերվում ու վերաբերվել այն մարդկանց, ովքեր միտումնավոր զբաղվել են պետականությունը քանդելու, այսինքն ցուցակներ են կազմել, փողեր են բաժանել, ու հիմա էլ եմ շատ վատ վերաբերվում, բայց կրկնվում, ես դատավոր չեմ եւ ես չեմ, որ գնահատականը կարող։ Այսինքն եթե նրանք ուրախանան, վաղը խորոված անեն, բան նորմալ է։ Միայն ես իրանց հետ պատրաստ եմ ուրախանալ, որովհետեւ այդ միտումնավոր քանդողները, ես բացի մարդուն լավ վերաբերվելու, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացուն մի քիչ ավելի լավ եմ վերաբերվում։ Խաղաղ չգնալու թեման շարունակելով, մարտի 1, հա, տուժածները, ձեր նախագիծներ, նաև ձեր նախագիծներ, որքան հասկանում։ Եթե ես ճիշտ եմ իմանում, ապա ընդհանրապես տուժած քաղաքացիները քրեական օրենսգրքով պետք է փոխհատուցում ստանան, չէ՞։ Այդպես չի, այնչոր հատուկ վերաբերմունք է պետք դրանց։ Գիտեք ինչ, եթե ճիշտ ենք բոլորս ամեն ինչ հասկանում, ընդհանրապես պետք է տուժած քաղաքացիներ չներ, այսինքն ընտրությունից հետո հանցագործներ չտիլնեն այդ դեպքում։ Ընտրությունից հետո պետությունը չպետք է հանցագործություն անի, երբ որ մենք խոսում ենք անհատի մասին, դա ինչ որտեղ հասկանալի է, դրա համար գոյություն ունի համապատասխան վերաբերմունք, բայց երբ որ պետությունը կրակում է իր ժողովրդի վրա, սա արդեն
հետագայում նաև պետության ղեկավարի կողմից դուք հիշում եք մարտի 1-ին պարոն Փաշինյանի ելույթը գնահատականի եւ արձագանքի կարիք կար։ Ես իմ ելույթի ժամանակ իզուր չէ որ խոսեցի քաղաքական բովանդակություն ունեցող տեքստով։ Ես ուզում եմ որ մենք հասկանանք որ այս օրինագիծը որը մցվեց եւ այսօր միաձայն քվեարկվեց դա նաեւ քաղաքական գնահատական է որտեղ մենք ֆիքսում ենք որ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է որ նման դեպք է տեղի ունեցել եւ վերցնում է իր վրա մեղքի բաժին։ Պետությունը կատարել է հանցագործություն, այսինքն պետության ղեկավարը եւ մնացածները կատարել են հանցագործություն։ Տուժածները, սպանվածների իրավարջորդները եւ վիրավորները չպիտի քրեական օրենսգրքով ստանան փոխհատուցում։ Գիտեք ինչ, ես դժվարանում եմ այդ հարցին պատասխան տալ, բայց հաշվի առնելով որ երկար ժամանակ է անցել եւ այդ մարդկանց մի մասը օրինակ նույնիսկ չի ուզեցել հայտնել դրա մասին, որպեսզի չներգրավի, որ քաղաքական հետապնդումների չենթարկվի։ Դու պատկերացնու՞մ եք մի քանի տարի առաջ մեկը գար, ասեր, գիտեք ինչ, ես ընդեղ եմ եղել, ու ինձ դրա համար փոխհատուցում տվեն։ Իրան առաջի հերթին կկանչեին, ասեին՝ «Բա դու խեիր գնացել ընդհանրապես, ընդեղ Լևոնին էիր պաշտպանում, Նիկոլին էիր պաշտպանում, Մյուսին էիր պաշտպանում»։ Այսինքն այն մտնոլորտը, որը որ կար, ակնհայտ էր, որ այդ մտնոլորտում նման խոսակցություն, դիսկուրս չէր կարող լինել։ Հիմա կարող է։ Հիմա կարող է։ Հիմա կարող են այդ մարդիկ բացահայտվեն եւ գնան իրավապահների մոտ եւ ասեն, այ ես այսպես եւ այսպես։ Նրանց փոխհատուցում բացի ձեր օրինագծից փոխհատուցում հասնում է թե չէ։ Դա արդեն ես չեմ կարող ասել, որովհետեւ կախված է ինդիվիդուալ գործից։ Այսինքն թե ինչ ինքը մտնում է փոխհատուցում ստանալու համար նախատեսված անձանց շարքի մեջ, թե չի մտնում, արդյոք կա, օրինակ մենք ունենք բազմաթիվ մարդու իրավունքների դատարանում գտնվող գործեր, հենց մարտի 1-ի հետ կապված, որոնք փոխհատուցում են պահանջել։ Եվ այլ եւ այլ, շատ ինդիվիդուալ է, որովհետեւ կարող եմ ասել, որ բազմաթիվ մարդիկ բազմաթիվ ձևով տուժել են, սկսած ուղղակի հոգեբանորեն տուժելուց։ Օրինակ ես տուժել եմ, հա, մարտի 1-ից 20-ը Քոչարյանի ուրեմն հրամանագրով լրատվամիջոցները ըստ էության փակվել էին, այսինքն գրաքննություն են մցվել եւ մամուլի շենքում տպարանում նստած էր աղացը ներկայացուցիչը, որը բաց չէր թողում։ Հիմա այս եթերի պատճառով կարծում եմ Քոչարյանի գործնակիցները ձեզ կմեղադրեն հերթական քաղաքական հետապնդումը հրահայելու մեջ։ Հա, ես ուզում եմ ասեմ, տեսնում եք ինչքան բազմազան են դուժողները, չէ՞։ Դուժողները շատ են։ Հա, բայց եկեք մի բան հասկանանք, եկեք տարանջատենք, որ Ալենը չի կարող դրա գնահատականը հստակ տա, որովհետեւ առաջինը ես քաղաքական գործիչ եմ եւ քաղաքական թիմի ներկայացուցիչ եմ, եւ երկրորդը դրա համար գույություն են համապատասխան մարմիններ, սկսած դատարանից, վերջացած իրավապահ մարմիններից, բայց մի բան այս երկուսը միավորում է, որ քաղաքական կամքը եւ վերաբերմունքը այսուհետ հետեւյալն է, որ եթե կա խախտում, անկախ նրանից թե հակառակ կողմը ով է, օրենքը գործելու է եւ գործում է։ Երկու օրինագից քանի առիթ եկա պիտի հարցնեմ, հա։ Մեկի հեղինակը դուք եք, մյուսը պետք է երևի առողջապահության նախարարությունը լինի, մեկը ուրեմն բուկմեկերական ուրեմն գրասենյակները եւ խաղատները իրենց ստատուսով, իրենց էությամբ հավասարեցնելու։ Ինչ եղավ, շարունակվելու է, թե շատ շուտով կմտնի։ Ոչ, չկա այդպես բան։ Շարունակում են քննարկումները, շատ շուտով կմտնի ազգային ժողովի օրակարգ, կգանք այնտեղ կոնսենսուսով եւ Հայաստանի Հանրապետությունում բուկմեկերական գրասենյակների գործնեությունը կտրուկ ձևով կսահմանափակվի, այսինքն կվերանան գրասենյակները, կսահմանափակվի գովազդը շատ մեծ քանակով, ինչպես նաեւ այս գրասենյակներ կլինեն հատուկ կեն տեղերում, այսինքն կոնկրետ նշված տեղերում, այո, որովհետեւ այդ չարիք է, ու եւ որքան էլ որ դիմադրությունը այդ կազմակերպությունների դեպ, ուզում եմ շեշտել, բոլոր կազմակերպությունների կողմից իմ նկատմամբ մեծ դիմադրություն կա եւ մեծ ճնշումներ կան, այդ դիմադրությունը որևիցե ձեւով չի կանգնած։ Եթե կազմակերպությունները դեմ են, իսկ մնացած բոլոր ժողովուրդը կողմ է, ինձ թվում է պետք է դուք ընդունեք, հա, որովհետեւ մարդիկ իրենց մատանին են ամուսնական ծախում, որպեսզի գնան բուկմեկերական խաղը։ Ես գիտեմ, բայց բուկմեկերական գրասենյակի այն աշխատակիցը, որը վերնստած այդ մատանին ընդունում է որպես խաղադրույք, չի կարողանում հասկանալ, որ ինքը կարող է 1 տարվա ընթացքում իրեն աշխատանք դնել, իսկ այն մարդիկ, ովքեր իրենց ընտանիքներն են կորցնում, չգիտեմ, հանցագործության են գնում, այդ մարդիկ այլևս կարող են չվերականգնվել։ Մի օրինագից կա, որին ես նույնպես, այսպես ասած, երկրպագում են, դա փակ տարածքներում չծխելն է։ Դրա վերաբերյալ կա այդպիսի որոշում կամ, չգիտեմ, ինչ պլաններ են։ Կարող եմ ասել, որ դա այդ նախագիծը առողջապահության նախարարության կողմից ներկայացված նախագիծ է, ես նույնպես դրան կողմ եմ, բայց այս փուլում որևիցե ինֆորմացիա չունեմ, կարծում եմ քննարկման փուլում է
այդ նախագիծը նույնպես։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։